pote. Ուրեմն ես երբոր ես թվի մարդի 16-ին եկել է ռանչ պարգյու, գյուղի ժողովուրդը բարձացրեց մանկապարտեզի հարցը և մենք մտածում ենք, թե ոնց լուծենք այդ հարցերից և այդ ընթացքում նեն զուգադիպեց, որ մեր հայրենակիցը Մամիկոն Կարապետյանը հանդիպում էր խնդրե և այդ հանդիպման ընթացքում պարզվեց, որ ինքը մոդուլային կառույցների գործարան ունի Ռուսաստանում և ինքը ասեց, որ պատրաստ է Հայաստանում համապատասխան նախագծեր իրականացնել և ասեց, որ իր կողմից ինքը ուզում է, որպեսզի վիզուալ տեսանելի լինի, թե ինչ հնարավորություններ կա, պատրաստ է որևէ տեղ նվեր անել Հայաստանի Հանրապետությանը կամ և ասած, որ մասնագիտացած դպրոցների, մանկապարտեզների և հիվանդանոցների շինարարության վրա և ինքը բացատրում էր, որ դա շատ արագ և էֆեկտիվ կառույց է և կարող է գործնականում ցույց տալ և այդ հանդիպումը երբ էր, որ ամսին էր հանդիպումը, օգոստոսի 26-ին, օգոստոսի 26-ին, այդ հանդիպանը ես ասի, ուրեմն եկեք ռանչպարում, եթե դուք տենց վճռականություն ունեք նվիրատվություն անելու, ռանչպարում այդ մանկապարտեզի խնդիրը լուծեք, և սեպտեմբերի 16-ին սկսել աշխատանքը, սեպտեմբերի 16-ին սկսվել աշխատանքը և դեկտեմբերի 1-ին Եվ դեկտեմբերի 1-ին ավարտվել է ամբողջությամբ, ընդ որում ես իմացա, որ ընդեղ պետք է պլանավորել են, որ սիզամարդն էլ պետք է պատրաստ լիներ, բայց մի ընկերությունից սերմ են առեցանել են, որը չի աճեն, հետևաբար ստեղ պետք է ամբողջությամբ կանաչ լիներ և հիմա այս նախագիծը մեզ համար ունի, նախ ուրախ եմ, որ առիթ եղավ և ռանչպարի մեր հայրենակիցների խնդրանքը հնարավոր եղավ բավարարել, բայց այս նախագիծը մեզ համար ունի փորձնական նաև նշանակություն, հասկանանք, թե ինչքանով կարող ենք Հայաստանում այս մեթոդով իրականացնել շինարարություն մանկապարտեզների, հիմա նախ կմտնենք, կնայենք, թե ինչ է տեղի ունեցել բացման արարողությունից հետո պարոն Կարապետյանին կխնդրենք, որ ինքը ներկայացնի ֆինանսական ասպեկտները և մենք կառավարությունում կքննարկենք, որ եթե սա մեզ համար ընդհանրապես հետաքրքիր տարբերակա, մենք ինչ կանենք, մենք այս նախագծերի համար մրցույթ կհայտարարենք տարբեր տեղերում, եթե որոշում կայացվի, և մրցութային կարգով այս մոդելով շինարարություն կփորձենք իրականացնել, որովհետև մենք մեր նախընտրական ծրագրում ունենք կետ, որտեղ նշված է, որ մինչև 2023 թվականը 23 թվականը պետք է մեր երեխաների մանկապարտեզային տարիքի երեխաների 70%-ը մանկապարտեզային ինֆրաստրուկտուրայով ապահովված լինեն և հետևաբար նաև այս արագությունը մեզ շատ հետաքրքիր է և մենք առաջիկայում կքննարկենք այս հարցը, սա ուղղակի ուզում եմ ասել և ես նաև մարզպետներին եմ հրավիրել քաղաքաշինության կոմիտեի ղեկավարությանը, որ իրանք էլ տեղում տեսնեն, որպեսզի հետո մենք ես ամեն ինչը գնահատենք և մեր գնահատականներում, բայց մինչև այդ պարոն Կարապետյան, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր այս աշխատանքի համար, շատ տպավորիչ արագ աշխատանքի համար, մնացածը հնդացս կերևա, հիմա դուք պաշտոնական արարողությունը արեք, ես մի հատ զանգեմ ու դուք սկսեք.